Անցած շաբաթ խորհրդարանի կողմից ավելացված արժեքի հարկի մասին օրենքում կատարված փոփոխությունները, որոնց համաձայն ԵԱՏՄ երկրներից մեքենաներ գրողներն ազատվում են 20% ավելացված արժեքի հարկից, ներմուծողների հոգսերը դեռ չեն թեթևացրել։ Մաքսայինում նախկինի նման շարունակում են այդ հարկատեսակը պահանջել, պնդելով, թե օրենքը ուժի մեջ կմտնի 10-օրյա ժամկետում նախագահի ստորագրությունից հետո։ Նորագավիթի Մաքսատան մոտ հավաքված մարդիկ այսօր առաջարկում էին ժամանակավորապես սառեցնել Գանձումը, մինչև իրենց համար բարենպաստ օրենք ուժի մեջ կմտնի։ Մեկ ամիս ժամկետ են տվել, մենք եկել ենք, ասեն անցած շաբաթել եմ եկել, այն նախորդին էլ եմ եկել, հələ ոդներդ կաղկացեք, հələ ոդներդ կաղկացեք, մենք էս աղս կաղկենք։ Այսօր վերջի օրենքով դեռ ռաստամոշկա ենք, հիմա մենք ինչ ենք, անսեք ենք։ Որոշել էին 18 թվին հանեին ռաստամոշկեն, բայց հանում ենք հիմա։ Ինչի 18 թվին, եթե դու ընդունել ես 15 թվին Տամոժնի Սայուզ, Ղազախստան, Բելարուսիա, չունի, չկա, բացա, խիպը դի ես ընդեզ բերեմ ստեղ ռաստամոշկանը, ինչի համար։ Պաշտոնյաների հետ հանդիպման մի քանի ապարդյուն փորձից հետո վրդոված քաղաքացիներին ի վերջո ընդունեց մաքսասակագնային և մաքսային ձևակերպումների բաժնի պետ Արսեն Գրիգորյանը։ Վերջինս հրաժարվեց հարցազրույցից, բայց խոստացավ քիչ անց ցուցարարներին հստակ պատասխան տալ։ Ռոզա ջան, խնդրեմ, կլինի մի քիչ, մի կես ժամ, ասենք, կես ժամ։ Մենք փորձենք ձեր բոլոր հարցերին հիմնավոր պատասխան տանք։ Լավ, կամ կասենք հանգիստ գնացեք տուն, ոչ մի խնդիր չկա։ Կամ կասենք, չգիտեմ, ժողովուրդ ջան, ձեզ ասում ենք, մուծեք, գնացեք, մեկա չգիտեմ։ Ինչո՞ւ մի բան կա։ Պաշտոնապես, հա, փորձենք մի բան ասենք։ Մեկ ամիս առաջ ներկրված մեքենաների համար ցուցարարները դեռ փաստաթղթեր չեն ներկայացրել, ակնկալելով, որ ժամանակ կշահեն ու կօգտվեն արդեն նոր պայմաններից։ ՊԵԿ-ը մինչդեռ պատրաստվում է փաստաթղթերն ուշացողներին տուգանել։ Այսօրվա ցույցից հետո մաքսասակագնային և մաքսային ձևակերպումների բաժնի պետն ազատությանը տեղեկացրեց։ Առաջարկել են փոխզիջումային տարբերակ։ Ներմուծողները սահմանված կարգով փաստաթղթեր ներկայացնելու դեպքում կազատվեն տուգանքներից։ Սակայն, քանի դեռ օրենքն ուժի մեջ չի մտել, կշարունակեն ավելացված արժեքի հարկ գանձել։ Ավելին, նրանք, ովքեր կուշացնեն մաքսազերծումը, տուժեր կվճարեն։ Ավտոմեքենաների սեփականատերերն առաջարկից դժգոհ մնացին և մտադիր են 5 շաբթի բողոքը շարունակել կառավարության շենքի դիմաց։